Гагик Царукян Բարեգործական հիմնադրամը հերթական մեծամասշտաբ սոցիալական ծրագիրն է իրականացնում, մինչև մեկնարկը քաղաքացիները նախ եւ առաջ բարձրաձայնում են վերջին օրերի իրենց մտահոգությունը։ Մամուլիս տեղեկացել են, որ հունիսի 19-ին խորհրդարանն արտահերտ նիստում քննարկելու է կառավարության ներկայացրած բարեգործության մասին օրենքի նախագիծը։ Քաղաքացիներին մտահոգում է այն հանգամանքը, որ նախատեսված փոփոխություններով պետք է վերահսկվեն երկրում իրականացվելիք բոլոր տեսակի բարեգործությունները։ Դա ըստ նրանց առաջին հերթին հարված է սոցիալապես անապահով խավին։ Բարեկորցությունները ես չեմ կարծում, թե մեր երկրում կկանխվեն անկախ կառավարության որոշումից, եթե պարոն Փաշինյանն այսօր մեր ղեկավարը, որին մենք աջակցեցինք ժողովուրդս, այո, նա չեմ կարծում, որ դեմ կլինի բարեկորցությանը, եթե դեմ եղա, ուրեմն նայել փաստորեն հուսախապարից ժողովրդի, ովքեր իդեպ բոլորը սպասելիքներ ունենք միայն Ծառուկյանից ընդ որում, նայա հասանելի ժողովրդին, կարող ենք անգամ զանգահարել հա ձերքի համար, ասես պարոն Ծառուկյան, մենք օգնության համար, օգնության կարիք ունենք, այդ մարդը չի արժանում, ով է աղջիկ ջան, զանգել ես, ով է տվել իմ համար, որտեվ ինքը ժողովրդի մարդ է, նրա գործունեությունը երբեք չի դադարեցնի ոչ ոք, բարեգործությունը Ծառուկյանն է սերմանել երկրում, կառավարությունը պետք է աջակից լինի նրան, Ծառուկյանը հետամուտ չի քաղաքական որևէ բաների, Ծառուկյանը մի մարդ է, ով ինձ իմ անուն առանց հարցնելու ինձ գումար ա տրամադրել, ես մոտեցել եմ իրան ու մեկ ժամ հետո ինձ $1000 ծրարով բերել են ու ասում են հաշվեք, խնդրում եմ։ Չի կարելի, ժողովուրդ գիտես ինչ վիճակի մեջ է, պետք է, քանի Գագիկ Ծառուկյանը ինքը օգնություն ա ձեռ մեկնում ժողովրդին, աստու տված մարդ օգնություն ա ուղարկում ժողովրդին, չի կարելի, որ այդ օգնությունը ժողովրդի հացը կտրեն, խնդրում եմ, վերանայելու հսկողություն սահմանել չկտրեն այս օգնությունը ժողովրդի կողմից, ատես նման մարդու չի կարելի արգել դնել, ինչ օրենքի մասին է խոսքը։ Պետությունը հնարավորություն ունի օգնություն ձեռք մեկնի աղքատներին, հաշվանդամներին, պետությունը ի վիճակի, եթե արգելում է, արգելում են նա, երբ որ իրենք կարողանում են անեն, երբ որ դա անում են, կա որևէ մեկը այս մարդկանց կարիքը հոգա, կա։ Եթե կա թող արձագանք են, բայց ինչ չեն արձագանքում։ Եթե Գագիկ Ծառուկյանը չներ, հիմա ուսանողների կեսից ավելին չէին սովորի։ Դրանցից մեկն էլ իմ տղան է, իմ քույր տղան է։ Երևանից ու տարբեր մարզերից հիմնադրամ եկած 200-ից ավելի քաղաքացիների բարեգործական ծրագրերի սահմանափակման մասին լուրը վրդովվեցնում է։ Պետությունը խոչընդոտներ ստեղծելու փոխարեն բարեգործությամբ զբաղվող մարդուն պետք է օգնի։ Առավել ևս Հայաստանի նման երկրում, որտեղ աղքատության պաշտոնական ցուցանիշը գերազանցում է 30%-ը, սոցիալական ու կենցաղային խնդիրներն էլ իրար հերթ չեն տալիս։ Ես ինքս կարծիքին եմ, որ պետությունը շատ սխալ է վարվում այդ հարցի նկատմամբ, որովհետև ժողովուրդը բոլոր այս պահի դրությամբ կարիք ունեն։ Շատ բարձր եմ գնահատում Գագիկ Ծառուկյանի վերաբերմունքը ժողովրդի նկատմամբ, ոչ թե ինքը շահեր ունի ինչ-որ մեկից, ինձանից ոչ չունի, նրանից չունի, քանի որ ոչ ինքը միշտ արել է իր ցանկությամբ։ Գագիկ Ծառուկյանից շատ գոհ, ժողովրդի ծոցից դուրս է եկել, ինքը մեջ կողքին կայնել է, սատարել է մեզի ամեն ձևի, բոլորս գոհ ենք։ Ես շնորհակալ եմ պարոն Ծառուկյանի, հետո 27 տարի իմ տղեկ կապրել հոլիգի մեջ, ինչ-որ խոզանոց էներ, իրանք մեր նկարները տեսելով իմ տղուց, երեխան տտվավ, իրեք սենականոց կվարդիրա, միտ մեր կողնին է եղել, միտ գյումրետում հատել է, ամեն հարցով։ Շատ չկա, ինքը իրան ինչ պետք է շահը, ինքը իրանով ամեն ինչ ունի, ինքն է իր քաշով է գոցկի, այս մարդն է, որ իրավունքությունը ցույց չտա, ու չթողնի նենելու, ինչ տեղնի հայ ժողովրդի հարցը։ Արդեն 20 տարուց ավել է ինքը, ամ մեկին է կոպնի։ Սահմանափակել մի մարդու բարեգործություն, որ հազարավոր կյանքեր ա փրկել, դա շատ սխալ ա։ Պարոն Ծառուկյանին դեռևս բազմիցս ականատես եմ եղել, եւ ոչ միայն խոցելի սոցիալական շերտերին բարեգործություն ցուցաբերելուց, այլ նաեւ հենց մեր զոհված զինծառայողների ծնողներին, տարբեր ոլորտի աշխատակիցներին երբեք տարբերություն չի դրել։ Ես էլ այդ մարդկանցից մեկն եմ, որ ինչ-ինչ անձնական խնդիրներով դիմել եմ, դրանք լուծում են ստացել։ Հոգաբարձուների խորհուրդն այս անգամ ևս առանձնացրել է ամենահրատապ լուծում պահանջող խնդիրները ուշադրության առանցքում հասարակության խոցելի խմբերն ու սոցիալապես ծանր պայմաններում ապրող բազմազավակ ընտանիքներն են։ Հիմնադրամը ֆինանսական աջակցություն է ցուցաբերում 100-ավոր քաղաքացիների։ Ճամբարակում բնակվող Գայանե Ազարյանը, որի 14 հոգանոց ընտանիքը մեծ դժվարությամբ է օրվա հացը վաստակում, հիմնադրամից գոհ ու երախտապարտ է հեռանում։ Ես մեկ օր առաջ եմ դիմել պարոն Ծառուկյանին,
ժամերան ինձ արձագանքեցին, զանգահարեցին եւ ժամը 3-ին ասացին, որ լինեմ այստեղ եւ խոշոր գումար են տրամադրել, ինչի համար անչափ շնորհակալ եմ։ Սա մի երևելի օգնություն էր իմ ընտանիքի համար այս ծանր վիճակում։ Ինչ վերաբերում է բարեգործությանը, կարծում եմ, որ պետք է մեր կառավարությունը ջատագով լինի, աջակցի պարոն Ծառուկյանի նման լավ մարդկանց, ամուր պահի մեր երկրում, որպեսզի նրան նման մարդիկ չկա, նախ մի պարոն Ծառուկյան ունենք, այդ մեկին էլ որ մեզանից տանեն, ոնց կլինի, չենք կարողանա, թող ջատագով լինեն, պարոն Ծառուկյանս էլ շարունակի իր բարեգործությունը, իսկ Աստված թող իր ունեցվածքը բազմապատկի, հազարապատկի, որ ինձ նման շատ շատերին ինքը օգնի։ Գագիկ Ծառուկյանը խոշոր գործարար, խոշոր բարերար, ինքը Աստծո օծյալն է, Աստծո ընտրյալն է, դες մարդիկ քիչ են, աշխարհի մասշտաբով քիչ են, այսպես չի էլի, որ Գագիկ Ծառուկյանը քնեց, զարտեց ու բարերար դարձավ, այդ այրան տանչն է իր մոտ, այստեղ քաղաքականություն չկա, ոչ թե քաղաքականություն, այլ մարդը այդպեսին է, հասկանում եք, ու թողորտվի տիկին Ռոզա Ծառուկյանը, որ այդպես տղա ունի։ Միշտ Գագիկ Ծառուկյանի անունն է մենակ հնչել, որը օգնել է ազգությանը, ես արդեն մի քանի անգամ այստեղից օգտվում եմ եւ կարծում եմ, որ կառավարությունը, նոր կառավարությունը ինքը պետք է աջակցի, որպեսի այսպիսի աջակցությունը միշտ գործեն։ Երբ մարդը ուզում է աջակցել մարդկանց, հասնել իր ժողովրդին, ինչպես կարելի է կանխել այդ բոլորը, ես դա չեմ պատկերացնում, դա Գագիկ Ծառուկյանի անձնական գործն է, ուրիշ ոչ մեկի։ Ես չեմ պատկերացնում այդքան հայրենասեր, այդքան մարդասեր, սոցիալական անապահով շերտի հասնող, աջակցող անձնավորություն։ Ես պատրաստվում եմ նրա մասին գիրք գրել, ես հիացած եմ նրա գործնեության։ Չեմ կարծում, որ շահադիտական նպատակներով մարդ կարող է 20 տարի բարեգործություն անել։ Պարոն Ծառուկյանը միշտ էլ արել է բարեգործություններ, ճիշտ է, ես առաջ անգամ եմ օգտվում այս հիմնադրամից եւ հույսում եմ, որ շարունակական բնույթ կգրի։ Քաղաքացիները լիահույս են, որ օրենքի նախագիծը կվերանայվի, հիմնադրամն էլ կշարունակի բարեգործական գործունեությունը, հակառակ պարագայում հիասթափությունը մեծ է լինելու։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։